Պարոն վարչապետ, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ ձեր հանդիպման, ներողություն, հեռուստազրույցի ժամանակ ասել եք, որ հարմար առիթի դեպքում նաև հանդիպման ձևաչափով կշարունակեք զրույցը, ինչ միջոցառման շրջանակում է նախատեսվում հերթական հանդիպումը և երբ։ ԵՒ երկրորդ հարցը, Հայաստանի սահմանները դեռևս սահմանազատված և սահմանագծված չեն, հետևաբար ինչ քարտեզ եք կրում ձեր կրծքին, և եթե դա արդեն սահմանագծված և սահմանազատված քարտեզն է, կմանրամասնեք ինչ ձևով է դա արվելու հանրության համար, որպեսզի հասկանալի լինի։ Սա Ալմաթայի հռչակագրի հիման վրա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքն է։ Ինչ վերաբերվում է հանդիպմանը, մենք պայմանավորվել ենք, որ փնտրենք, փորձենք փնտրել առիթ, որպեսզի խոսակցությունը շարունակենք, քանի որ հիմա մենք ընտրական փուլ ենք մտնում, և ես ԵԱՏՄ-ի միջոցառումների մասնակցության հետ կապված չգիտեմ ինչքանով կարողանամ մասնակցել։ Հիմա աշխատում ենք, տեսնենք։ Ինչ եք տալիս հարցեր, որոնց պատասխանը գիտեք։ Ասեցի, որ չգիտեք, զարմանալի է, որ այդ հարցերի պատասխանը չիմանալով աշխատում եք այդ կարգավիճակում։ Ես ասացի, Ալմաթի հռչակագրի հիման վրա Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքն է արտահայտում այս։